Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարոն Վարդազարյան, նախ անդրադառնանք Անդրանիկ Սիմոնյանի ցուցմունքին, վերջինս նախորդ դատական նիստում դռնփակ ռեժիմով ցուցմունք է տվել դատարանում։ Խնդրում եմ մի փոքր փակագծեր բացել իր ցուցմունքից եւ առհասարակ ինչ էր տեղի ունենում այդ օրը դատարանում։ Մեծ հաճույքով կպատասխանեմ ձեր հարցին, սակայն եթե թույլ տաք ժամանակը ներում եք, ուզում եմ մի նիստ առաջ գնալ եւ բացատրել ինչ է տեղի ունեցել։ Տեսեք, ես Ժողովուրդ օրաթերթի լրագրող խմբագիր Քնար Մանուկյանին հարցազրույց եմ տվել իրենց տաղավարում եւ փորձել եմ բացատրել ինչ է տեղի ունեցել, օգտագործել եմ ինչքան էլ փորձեցի հասարակ պարզ բառակապակցություններով օգտագործել, այնուամենայնիվ ստացվեց ինչ-որ իրավաբանական եզրույթներ կիրառեցի, բացատրեցի ինչ է նշանակում մրցակցային դատավարություն, ինչ է նշանակում ինկվիզիցիոն դատավարություն, դատարան, այնուհետ ինձ թվում էր ես պարզ խոսացի, բայց երբ որ վերադարձա, արդեն շատ ընկերներ ասացին, որ շատ բաներ պարզ չէր, հասկանալի չէր, դրա համար ուզում եմ մի փոքր կարող է հիմա հումորով հնչի, բայց ուզում եմ ֆուտբոլային բառապաշար օգտագործեմ, բացատրեմ ինչ է տեղի ունեցել, որ շատ-շատերը հասկանան ու պարզ լինի ինչի մասին է խոսքը։ Տեսեք, ընթանում է ֆուտբոլային հանդիպում 56-րդ րոպեին, օրինակ եմ ասում, 56-րդ րոպեին հակառակ կողմը խաղի կանոնների խախտում է թույլ տալիս, հարվածում է իմ ոտքին։ Ես խաղը չի կանգնացվում, ես փորձում եմ դատավորին բացատրել, որ խաղի կանոնների խախտում է տեղի ունեցել, հակառակորդի հարձակվողը հարվածել է ոտքիս, անհրաժեշտ է տուգանային հարված նշանակել։ Ու ցույց եմ տալիս այդ կրկնապատկերը դատավորին, որ այս խախտումը կա։ Դատավորը նայում է կրկնապատկերը, ասում է որևէ խախտում չկա եւ խաղը շարունակվում է։ Խաղը անցնում է 0-0 հաշվով, խաղը դառնում է մոտենում ենք 89-րդ րոպեին եւ ինձ հաջողվում է, այսպես ասած, հաջողվում է գոլ խփել։ Հա? Դատարանը փոխանակ սուլի եւ արձանագրի, որ հաշիվը 1-0 է օգուտ ինձ եւ արձանագրի իմ հաղթանակը, դատարանը վերադառնում է, ասում է մի րոպե, այն 56-րդ րոպեին, այն որ ասում էր, որ քու ոտքին խփել է, ես այդ խախտում արձանագրում եմ, քեզ է թույլ եմ տալիս տուգանային հարված խփես, գոլը չեմ հաշվում։ Եվ գործը սկսում է այդ 56-րդ րոպեից։ Հիմա զավեշտալի է, չէ՞ հնչում, բայց բառացի նույն բանն է տեղի ունեցել մեր դատավարության ընթացքում։ Անդրանիկ Սիմոնյանը գրում է, որ ես աշխատանքային ծանրաբեռնվածության պատճառով չեմ կարող գալ։ Մենք գոռում ենք, գոչում ենք, աղաղակում ենք, ինքնաբացակ ենք հայտնում, ասում ենք, չի կարող տենց բան լինի։ Բնության մեջ չի կարող լինի, որ աշխատանքային ծանրաբեռնվածության պատճառով չգա։ Լավ, դատարանը գտնում է, որ որևէ մեր իրավունք չի խախտվել, շարունակում է, հետո որ հասկանում է, որ չէ, պետք է արդարացման դատական ակտ կայացնեմ, առանց Անդրանիկ Սիմոնյանի ցուցմունքի գործը փլվել է ամբողջությամբ, որոշում է ասել, չէ, մենք վերականգնում ենք քո իրավունքը, հակընդդեմ հարցման իրավունքը վերականգնում ենք, Անդրանիկ Սիմոնյանին կանչում ենք, արտադատարանական կարգով ինչու պայմանավորվածություններ է ձեռք բերում, արտադատարանական կարգով ինչու ապացույցներ է ձեռք բերում, պայմանավորվածություններ է ձեռք բերում, հա, առողջապահության նախարարությունից ինչու փաստաթուղթ է դատարանը պահանջում եւ ստանում, այնուհետ կաբինետային ծանուցում է իրականացնում առանց մեզ հետ քննարկելու, որ առանց պաշտպանական կողմի հետ քննարկելու, որ անհրաժեշտ է Անդրանիկ Սիմոնյանի մեր կարծիքը չի հաշվի առնում եւ ինքն իր դատական ակտը, որով որ նա ճանաչել էր հարգելի, ինքն իր դատական ակտը վերանայում է, որը որ դա էլ է նոնսենս իրավաբանության մեջ եւ անը դնում է, որ իմ իրավունքն է վերականգնում, բայց արդեն իմ իրավունքը արդեն դու խախտել ես, անվերադարձ ես խախտել, որովհետեւ ես դրանով կառուցել եմ իմ մարտավարությունը եւ կոպիտ ասած նորից վերադառնում, հա, եւ հաջողվել է ինձ գոլ խփել։
Հիմա դու որպեսզի իմ հաջողությունը չարձանագրես, դու նորից վերադառնում ես այն 56-րդ րոպեն, ասում ես դե հիմա նորից ենք սկսում։ Դե ինչ արած։ Դա իհարկե վերադաս ատյանները կամ եվրոպական դատարանը կարձագանքի դրան միանշանակ չի կարող չարձագանքել։ Այնուամենայնիվ, հիմա վերադառնամ ձեր հարցին։ Ինչ եկավ Անդրանիկ Սիմոնյանը ինչ ասեց։ Անդրանիկ Սիմոնյանը եկավ ասեց. «Ոչինչ չեմ հիշում։ Ոնց եմ ձայնագրել, ինչ հավելվածի միջոցով եմ ձայնագրել, ինչ հեռախոսով եմ ձայնագրել, iCloud-ի տվյալները չեմ հիշում, ոչինչ չեմ հիշում, կայուն կորուստ հիշողության, բայց հիշում եմ, որ Վարդազարյանը միջամտել է արդարադատությանը։ Այլ բան Անդրանիկ Սիմոնյանը չի ասել։ Կոնտեքստն եմ ասում, հա, բառացի։ Ընդ որում դա այդ ամեն ինչը ասվել է դռնփակ դատական նիստում, դա դռնփակ դատական նիստի ընթացքում, դրա համար շատ մանրամասներ չեմ ասում, որ չստացի, որ դռնփակության սկզբունքը խախտեցի, ես կոնտեքստը ասեցի, հա, ֆաբուլան ասեցի, ինչ է ասել։ Հիմա հարց առաջանում։ Իսկ ինչի չի տալիս հեռախոսը, ինչի չի տալիս այն ձայնագրող սարքը, ինչի չի տալիս այն համակարգիչը, որից որ ըստ իր հեռախոսից ձայնագրել է ինչ-որ մի համակարգչի վրա, ինչ-որ մի կրիչի վրա, որից էլ ձայնագրել, որից էլ գրել է կամ կոպի արել, հա, չգիտեմ այդ կոպին ոնց ճիշտ հայերեն օգտագործենք, հա, կրկնօրինակն է սարքել լազերային սկավառակի վրա, որը որ ներկայացրել է նախաքննական մարմնին, թե ոնց է, ինչի չի տալիս, հա, հարց, որովհետև շատ պարզ պատասխան ունի, որովհետև որպեսզի այդ պարագաները, հա, այդ հեռախոսը, ծրագիրը, համակարգիչը, գրող սարքը, դրանք տալու դեպքում պարզ կլիներ, որ խոսակցություն եղել է, թե չի եղել, քանի խոսակցություն է տեղի ունեցել, ոնց են մոնտաժել այդ խոսակցությունը, իրականում ինչա խոսակցություն գնա։ Այդ պարագաները տալու դեպքում, այս սարքավորումները տալու դեպքում այս հարցերին մի վայրկյանում ցանկացած սկսնակ նույնիսկ փորձագետ կարող է պատասխանել այդ հարցին։ Առանց այս սարքերի այդ հարցին հնարավոր չի պատասխանել։ Սենց ստացվում է, որ Անդրանիկ Սիմոնյանը ասում է ես եմ ձայնագրել, հա, ինչը մի հատ էլ սկրինշոտ անում իր հեռախոսից, որը ներկայացնում է հանցագործության մասին հաղորդմանը կից ներկայացնում է սկրինշոտ, ընդամենը ֆոտո է, հա, սկրինշոտը պարզ է, չէ, որ էկրանի լուսապատկերն է, ֆոտոպատկերն է։ Եթե ես հիմա խիղճս կորցնեմ, ես հիմա կարող եմ մի հատ 3 հատ սկրինշոտ սարքել, հիմա հենց հիմա ձեր աչքի առաջ, հա, կարող եք կամերայի առջև, որ ես հեռախոսային խոսակցություն եմ ունեցել Հռոմի պապի հետ, ԱՄՆ նախագահի հետ եւ չգիտեմ ում հետ, սատանայի հետ։ Ուզում եմ ասեմ, այդ սկրինշոտ սարքել, այդ մտածածին, այդ ապացույցները, այդ թղթերը ներկայացնել դատարանին, այդ մոնտաժված ձայնագրությունը ներկայացնել, ինչի բաց հեռախոսով խոսակցություն, ինչա ներկայացնում որպես սիգնալով խոսակցություն, դա էլ է անհասկանալի, դա էլ է պարզ, դա է պարզ չի։ Դա է տեղի ունեցել, ըստ էության Անդրանիկ Սիմոնյանը մի նպատակ, այս ամենը մի նպատակ է ունեցել եւ այդ նպատակին այս պահին հասել է։ Խնդիրը եղել է հետեւելը. քրեական գործ հարուցենք Վարդազարյանի դեմ, Վարդազարյանը կվախենա հրաժարական կտա, Ջանգիրյանը կդառնա ԲՏԽ նախագահ։ Բայց ես փաստորեն իրանցից համար դուրս եկա, հրաժարական չտվեցի ու իրանք ստիպված եղան այս խոտան գործը, ես չեմ ամանչում այդ բառը օգտագործելուց, որովհետեւ սա բրակ խոտան հայերեն բառը խոտանն է, ճիշտ եմ, չէ։ Այս խոտան գործը ստիպված եղան բերել դատարան ու հիմա ստիպված այդ գործը փորձում են վերակենդանացնել, փորձում են ինչ-որ դեղամիջոցներ, հա, սիստեմաներ են միացնում, վերսկսում են, նոր ապացույցներ են ձեռք բերում գործի քննության ընթացքում, դատաքննության ընթացքում, փորձում են վերակենդանացնել, բայց վստահ եմ, որ չի ստացվում։ Պարոն Վարդազարյան, ձեր եւ ձեր պաշտպանի խոսքից տպավորություն ստեղծվեց, որ պատրաստում եք նաև միջնորդել Անդրանիկ Սիմոնյանի ցուցմունքը անթույլատրելի ապացույց ճանաչելու մասին։ Այդ հիմքով, որ ես ասեցի, այդ կարգի խախտումը արդեն հիմք է, որպեսզի Անդրանիկ Սիմոնյանի ցուցմունքները անթույլատրելի ճանաչեն։ Պարզ հասարակ բան եմ ասում։ Վերսկսելա խախտումով, ես արդեն ֆուտբոլային
այսպես ասած բառակապակցությունները բառեր օգտագործելով ներկայացես ինչ է եղել։ Լավ որոշել ես վերսկսել։ Ինչ ես արտադատարանական կարգով հրավիրում։ Կարելի է հրավիրել դատական նիստ, ասել, որ ես գտնում եմ, որ Անդրանիկ Սիմոնյանին պետք է հրավիրել դատարան, լսել նաև մեր կարծիքը, լսել դատախազի մեղադրողի կարծիքը, որոշում կայացնել, ծանուցել։ Ինչի ես կաբինետում այդ որոշումը կայացնում։ Դրա պատճառը ո՞րն է։ Իսկ պատճառը մեկն է։ Նախկինում դատախազը ինքը չի պատկերացնում ինչա նշանակում դատական քննություն, ըստ էության դատական քննության ընթացքում ապացույց ձեռք բերել, ոնց կարելի է դա կողմերի հետ քննարկել։ Դա ես վատ առումով չեմ ասում, դա նախկին դատախազ լինելու հանգամանքն է, որը որ ամեն ինչ անում է, որպեսզի ապացույց ձեռք բերի մեղադրական դատական ակտ կայացնելու։ Ես որ ժամանակին պայքարում էի, ասում էի, որ շատ վատ փորձ է, շատ վատ օրինակ է կամ շատ վատ տարբերակ է, որ նախկին դատախազները դատավոր դառնան։ Առնվազն պետք է գոնե մի 4-5 տարի դատախազության հետ որևէ առնչություն չունենա նախին դատախազը, նոր նրան կարող է շատ լավ իրավաբան է, բայց այդ դատախազական մտածելակերպը, դատախազական մոտեցումները չեն նպաստում արդարադատությանը։ Միշտ այն դատավորը, որը եկել է դատախազությունից առաջի մի 5-6 տարվա ընթացքում, նա միշտ ունենում է մեղադրական թեկվածություն։ Դա հոգեբանորեն է, դա նե չի, որ ինքը ուզում է այդպես անի, դա ինքը իր էությունն է մեղա, չէ, ինքը սովորա տենց է իր ուղեղի, հա, այդ նեյրոնային կապերը աշխատում են, որպեսզի միշտ մեղադրական ուղղվածություն ունենա։ Ես փորձում եմ չանցնել այն թույլատրելի չափը, որ հետո նախագահ դատավորը չասի, որ դատարանին վիրավորել են կամ ինչու բան եմ ասել։ Նա իր նախին դատախազ լինելու հանգամանքը խանգարում է արդարադատությանը։ Պարոն Վարդազարյան, կխնդրեի անդրադառնալ նաև նախ ԿՊԱ-ական պատգամավորներին եւ Ջհանգիրյանին եւ Մարինա Պողոսյանին հարցաքննելու միջնորդության հետ կապված։ Իրենց վերաբերյալ Անդրանիկ Սիմոնյանը դատանում ինչ ցուցմունք է տվել, այսինքն ի վերջո նա ինչ է հայտնել, հա, ԿՊԱ-ականները ինչպես են իմացել այդ մասին, իրեն են հորդորել, չեն հորդորել, ինչ է տեղի ունեցել։ Դուրս եմ գրել որոշ տվյալներ, հիմա ձեզ ասեմ, որ պարզ լինի ինչի մասին է խոսքը։ Հա, հիմա թղթով ասեմ, որպեսզի պարզ լինի։ 12 ապրիլ 2021 թվականին Անդրանիկ Սիմոնյանը հաղորդում է տվել հանցագործության մասին։ Հա, եկեք ֆիքսենք, ապրիլ 12։ Ուրեմն մարտի 3-ին, մի ամսից մի փոքր ավել, ազգային ժողովի նիստի ընթացքում պատգամավորները ինձ հարցեր են տալիս այս գործի վերաբերյալ, հələ հաղորդում չկա, հələ բնության մեջ նման գործ, քրեական գործ հարուցված չի, սա նախկինովա դրա համար եմ ասում հարուցված։ Ազգային ժողովում երկու պատգամավոր ինձ այս գործից հարցեր ընդ որում ոչ միայն հարց են տալիս, այլ մեղադրական եզրակացության եզրույթներն են օգտագործում իրենց հարցադրումների մեջ։ Ընդ որում ոչ նա իրավաբան չեն։ Երկու պատգամավորները իրավաբան չեն։ Հորդորելու, խնդրելու, համոզելու միջոցով միջամտել է, հասկանում եք, դա որ սա մեղադրական եզրակացության այն առանցքն է, հիմքն է, հա, անկյունակարն է, որի վրա այս սուտ մեղադրանքը կառուցվել է դատախազության կողմից։ Ջհանգիրյանի հետ իմ փետրվարին 21 թվականի փետրվարին ավելի շուտ Ջհանգիրյանը ձայնագրությունը ես եմ հրապարակել, իմ ձայնագրությունը եմ հրապարակել։ Փետրվարին 21 թվականի ինձ ասում է, որ եթե դու հրաժարական չտաս, Վահագի գործը խոդի են տալու։ Որ Վահագի, այս ուրիշ Վահագի գործ գոյություն չունի, հա, իմ այսպես ասած, իմ շրջապատում, հա, իմ աուրայում, իմ ծիրում ուրիշ Վահագի գործ չկա։ Բայց միակ չիմանանք, այդ ինչ գիտի, ու որտեղից գիտի։ Միգուցե քաղաքացիական պայմանագիր Օրբելյանին եմ ցիտում հիմա, խմբակցության նիստի ժամանակ են քննարկել։ Միգուցե գալիս է ասում, մենք քննարկել ենք այս հարցը։ Բայց այդ պարագան չպարզենք, դրա համար ենք հրավիրում, որ գան ասեն, այս ինչ որ գործի մասին է խոսում։ Եթե պարզվում է, որ իրանք բարիս իսկական իմաստով բեխաբար են, ուրեմն նրանք մարգարեներ են։ Նրանք կարող էին
2021 թվականի փետրվար-մարտ ամսին կանխատեսել, որ իմ նկատմամբ քրեական գործ է հարուցվելու 2021 թվականի ապրիլի 12-ին։ Ծիծաղալու է, չէ՞, ժպտում եք։ Բայց իր փաստացի դա է տեղի ունենում։ Ինչքան էլ հիմա դուք ժպտագեր ժպտալով եմ ասում, բայց դա շատ ցավալի է, որ մեր այսօրվա իրականության մեջ, մեր այսօրվա արդարադատության ոլորտում այս հարցը փորձում են ես վստահ եմ, որ դատարանը մերժելու է, նախագահող դատավորը մերժելու է, ասել ասա մեղադրանքի հետ կապ չունի։ Դրա համար համարձակություն է պետք ունենալ երկու падգամավոր եւ մի ջանգիրան հրավիրել դատական նիստի, որպես վկա հարցակրնել, կարծում եմ նախագահող դատավորը չի գնա այդ քայլին։ Պարոն Վարդազյան, կխնդրեի անդրադառնալ նաև Արտուշ Գաբրիելյանի շուրջ վերջերս տեղի ունեցող իրադարձություններին, եթե ոչ քրեական գործին, այլ դատավորին այդպես բերման ենթարկելու եւ այլնի հետ կապված, այսինքն հերթական անգամ մենք ականատեսն ենք լինում, որ նախ գաղտնիությունը չի պահպանվում։ Դատավորը պաշտպանված է իմունիտետով եւ նրա նկատմամբ ցանկացած գործողություն պետք է լինի գաղտնիության ռեժիմով։ Այս գաղտնիության ռեժիմը, այսպես ասած, պահպանված է այն առումով, որ Բարձրագույն դատական խորհրդի նիստերը գաղտնի են եղել, դռնփակ են եղել, ժուրնալիստներ չեն եղել եւ չեն պարզաբանել, բայց ինչպես միշտ այն բոլոր հարցերը, որը որ ըստ գործող քաղաքական իշխանությանը քինքին հաճելի է, միշտ լինում են արտահոսք, տեղեկատվության արտահոսք եւ այդ տեղեկությունները հայտնվում են մամուլում։ Ասեմ, որ ես ինձ հիմա շատ դժվար է Արտուշ Գաբրիելյանի մասին խոսել, ինչ որ դրական կամ բացասական առումով, որովհետեւ Արտուշ Գաբրիելյանի հետ 5 տարի սովորել ենք նույն կուրսում եւ աշխատել ենք երկար տարիներ, աշխատել ենք։ Ինչ ասեմ, եթե հաստատվի, հետագայում հաստատվի, որ այն տեղեկությունը, որը որ մամուլում հրապարակվեց, համապատասխանում է իրականության, ուրեմն ամոթ Արտուշ Գաբրիելյանին։ Եթե հաստատվի, որ այդ տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը, ոնց որ պնդում են փաստաբանները, ուրեմն ամոթ այսօրվա մեր իրավապահ համակարգին, բայց ես ոչ թե կողմնակի դիտորդ եմ, այլ ընդհանրապես տեղեկություն չունեմ, ինչ մամուլում գրվում է, դա եմ կարդացել, դա եմ տեսել, տեսանյութերն եմ նայել եւ շատ դժվար է դրա մասին ասել։ Համենայն դեպս դատական իշխանության հեղինակությանը հարված հասվել է թե ոչ, այո, միանշանակ հասվել է։ Դրանից շահեց դատական իշխանությունը կամ մեր ժողովուրդը շահեց, ոչ շահեց։ Մնացածը արդեն ըստ տեղեկության, որը որ ունենանք, արդեն պատրաստ կլինեմ մեկնաբանել, այս բանին այսքանը։ Առհասարակ իրավապահների գործողության համատեքստում, տեսեք, մուտք են գործել նիստերի դահլիճ, ընդհատել են։ Ծրագիրն է, դա ընդհանրապես շոու է։ Իզաբել ջան, ընդհանրապես դա շոուն ապահովելու համար է, որպեսզի մամուլում սիրուն վերնագրեր լինեն, նախընտրական տարի է կամ ընտրական տարի է, չգիտեմ արտահերթ կլինի թե հերթական ընտրություններ կլինեն, իրանց պետք է լինելու սիրուն վիդեոներ, սիրուն վերնագրեր, որպեսզի ցույց տան, որ պայքարում են կոռուպցիայի դեմ։ Կոռուպցիան մանգալի թող գան հիմա տեսնեն, այս մեր նիստով ինչ է տեղի ունենում։ Սա քաղաքական կոռուպցիա է, շատ ավելի վտանգավոր կոռուպցիա, շատ կոպիտ բան ասեմ, այդ կաշառակերությունը կոռուպցիա երևի ամենաթույլ, ամենաթեթև ձևն է, որը որ լավ վերահսկողության դեպքում կամ լավ բացատրական աշխատանք տանելու դեպքում կամ լավ աշխատավարձ տալու դեպքում դրա հետ կարելի է պայքարել։ Քաղաքական կոռուպցիան դա այն քաղցկեղն է, որը որ պետության օրգանիզմը, հիմնական բջիջները ախտահարում է, որից հետո շատ դժվար է լինում վերականգնվել։ Այս քաղաքական կոռուպցիան, որը որ այսօր տեղի ունենում, իմ գործով ես տեսնում եմ, հետևում եմ Աշոտյանի գործով ինչա տեղի ունենում, հա, ցավում եմ, շատ դժվար է լինելու վերականգնել մեր դատական իշխանությունը։ Իմ խորին համոզմամբ, երբ որ կփոխվի իշխանություն եւ կգա մի իշխանություն, որը որ իրականում կուզենա լավ դատական համակարգ ունենալ, պետք է այնպիսի ռեֆորմ անել, այնպիսի լյուստրացիա ու վեթինգ անել, որ միգուցե դժվարությամբ, միգուցե քիչ դատավորներով, միգուցե շատ ծանրաբեռնված,
բայց կառուցել այնպիսի դատարան, որը չգիտեմ, ես ունեմ իմ մտքում, որ երազում եմ, կամ որ վստահ եմ դուք եք երազում, որ դատարան, որի դատական ակտերը նույնիսկ մեծ ցանկության դեպքում քննության առարկա չդառնան, ասի ես ուզում եմ, որ մեր քաղաքացին ասի իմ երկրի դատարանը դատական ակտ է կայացրել, վճիռ դատավճիռ որոշում ու ընդհանրապես ինչի է տարբերում ոչ մի բան։ Ես հավատում եմ դատարանի, չեմ հավատում լրագրողին։ Հա, այսպեսի դատարան եմ ուզում ունենալ։ Իսկ դա շատ հեշտ է դա անել։ Դա ընդհանրապես պետք է ունենալ քաղաքական կամք, այդպիսի դատարան ունենալ։ Եվ մի քանի պրոֆեսիոնալ իրավաբաններ, որոնք որ այդ շարժիչի դերը կատարեն եւ կունենան։